Բարև սիրելի Չարենցավան համայնքի բնակիչներ։ Ինչպես տեսնում եք, իմ հետևի մասում կանգնած է շրջիկ մեքենան, որտեղ ոչ մի մեր բնակիչներից ոչ մի անձնավորություն չկա, այսինքն չեն ներկայացել։ Մեր երեկվա կոչին, որպեսզի անհամաձայնություն հայտնենք, փաստորեն մի մարդու պես բոյկոտեցինք այս շրջիկ մեքենայի ծառայությունը։ Եվս մեկ անգամ ուզում եմ դիմել կառավարությանը, որ այս շրջիկը իրեն չի արդարացել, քանի որ մինչ այդ նորից մոտիկացանք, ID քարտ հետ կապված հարց ու բարեցինք, ասեցին մոտ ժամանակներս մենք այդ հարցը կլուծենք։ Բայց դա մեզ ոչ մի կերպ չի բավարարում, քանի որ կառավարության կողմից տիկին Նելի Դավիթյանը խոսք էր տվել, եթե այս տարբերակը չի աշխատում, աշխատում երկրորդ տարբերակ, այսինքն երկու աշխատակից Հրազդանից անձնագրայինից տեղափոխում ենք Չարենցավանի անձնագրային։ Սա է մեր հիմնական պահանջը, նորից օգտվելով առիթից ուզում եմ կառավարությանը դիմել, անպայման ետ վերադարձնեք մեր Չարենցավանի անձնագրային բաժինը։ Այսքանն է։